Անուննոր եւ Որթվա եւ Հոգույն Սրփո ամեն։ Բարեւseriali քույրեր եւ եղբայրներ։ Այսօրվա նյութը ուրեմն երկրորդ մնացորդած 20-րդ գլխի մասին է։ Ուրեմն պատմությունը այսպեսին է որ Հուդայի երկրի վրա ասորիները հարτσակվում են Հովսապատ թագավորի ժամանակ եւ ժողովուրդը շատ են վախենում թակավորը նույնպես եւ սկսում են աղոթել եւ մտածել, որ ինչ պիտի անեն։ Այս ընթացքում դեպում այստուտանը հավաքվում է մեծ փողջին երեխա ամեն չափու հասակի եւ աղոթում են աստուն եւ աստու օկնություն են խնդրում։ Ու Այդ ժամանակ մարգարաններից մեկը կանգնում է եւ մարգարանում է եւ ասում է որ մի վախեցեք ու մի զարհուրեք այս մեծ վազմությունը քանզի պատերազմը ձերը չէ այլ աստունը եւ ժողովուրդին խուս խրախուսում են որ սկսեն աղոթել եւ աստուն դիմեն ամեն ձեվով որ աստծոյ դրանց զորություն բարգեւի աստծոյ դրանց օգնության կա աստծոյ դրանց առաջնորդի այդ ժամանակ ըը գոչանանում ժողովրդից հավաքում են մարդիկ, որ սաղმოს երքեն, օրնաբանեն աստուն, աղօթեն եւ բանակի առաջը գնան։ Հենց այդ ժամանակ, որ իրանք աղոթում են ու երքում են, աստուբանակ իրան ուրեմն ճշտամինները սկսեցին իրար կոտորել, ես 20-րդ գլխի 21-ից մինչև 25 համարներնա, ուրեմն իրանք խառնվում են իրար, սկսում են իրանք իրancs կոտորել եւ խոսքը эсպես է ավարտվում, որ Հուդայի երկրի մարդիկ եկան Անապատի դիտանոցը նայեցին ու տեսան, որ բոլորըն սպանված են, գետինը անց ոչ փոք չեր փրկվել։ Այսինքն Աստված բոլոր թշնամիներին սպանում է եւ ժողովուրդին եւ Հուդայի երկրին ազատում այդ ճարիքից։ Հիմա ես պատմությունն է շատ հետաքրքիր, ովքերին հարցակվել Հուդայի երկրի վրա։ Ուրեմն Ամոնացիներն էին, Մուաբացիները եւ Սեիր րան բնակիցները։ Սրանք որց եղերն էին, րանք որ այն ժամանակ, որ Իսրայելը ազգը մտան ավետիած երկիր, անապատում ներողություն Մոսեսի առաջնորդությամբ, դեր ասած որ ես մարդկանց, ես ազգերին չդիպչեք, չմտնենք, քանի որ իրենց պիտի շրջանցեք ու իսրայելացիք իրանց ճանապարհը երկարացնելով այս մարտկանցից մարտկանց շրջանցան եւ իրանց ճանապարհը երկարացնելով անցան։ Հիմա հենց նույն մարդիկ իրանց հանդգնելին, որ հարցակվեն աստու ժողովրդի վրա, այսինքն իրանց բարության հանդե փոխարեն չարություն են անում։ Ու այսպես այսն ոստվա ինքը այդ մարդկանց դեմ դուսեկավ հիմա եսն նշանակությունը դրա մեջա որ աստվա աստուխոսքը ինչա ասում ասումա չարին հաղթեք բարությունով Իվ, խավարին լույսով հիմա խավարը նորից ուզում է որ հարթակվի մեր երկրի վրա հայաստանի վրա նորից խավարը սբրի ամենտեղ գիտենք որ խավարի մեջ ոչ կան կա ոչ առաջաց ձեմյություն կա ոչ խաղաղություն կա այս լուսավոր քայլը որ մենք արել ենք երկրի մեջ հիմա պիտի երկընքում անենք առաջնորդված հենց այս երկրորդ մնացորդած 20-րդ մնացորդ, գլխից ասಮಾ խավարին պիտի լույսով հաղթենք այնպես որ քայլեր են երևանի փողոցներով մեր երկրի փողոցներով հիմա պիտի հոգևոր ձևով մեր երկընկով քայլենք մեր աղոտներով, մեր սաղմոսներով, ով ինքը իրալյոման բերի այս պայքարի մեջ։ Ինչպես որ Եփեսացիներ 6-րդ գլխում ասում է, մեր պայքարը մարմնի եւ արյան դեմ չի, այլ երկրի զորությունների։ Ուրեմն այն ամեն ինչը, որ այս օրերին կատարվում է, այդ ճարի ձեռքնա որը մարդկան ձեռքով դուրս է գալիս, որ ուզում է երկրի խաղաղությունը, երկրի անվտանգությունը եւ երկրի ար առաջ դիմության առաջը բռնի դրա համար էլ ոչ փոքտոք չմտածի որ ինքը ով է որ աղոթի ով իր լոման բերի ով գիտի որ աստված ումի աղոթքն է լսում կուզեմ այստեղ մհդ կարճ պատմություն պատմեմ ուրեմն մի յուղի մեջ մի հավատացյալ մարդ կար Եղի կարծում եմ, որ մնալու ռեվիաս մարհամասն չեմ հիշում, բայց մեկ կարծ կպատմեմ, որ իսկական կետերնա։ Ուրեմն, յուղի մեջ մի հատ մարդ կար Սարկիս անունով, եկեղեցի կմտներ եւ միան երկու բարկասեր։ Սարկիսը եկավ ու դուրս կգար։ Յուղի մարդը ասում են Սարկիս, ախր, ես ինչպես աղոտքա։ Ու ասում է, ես ես գիտեմ։ Որամը Սարկես ոչ փոքին ճուներ խիստ իվանդատավ եւ հիվանդանոցում ապրակավ։ Մեօ Ասան, «Իս մարդը լավացել է»։ Ասան, «Ինչ այլ է, բա ինչպես է լավ որ դու լավացած»։ Ասավ, «Ոչի, ճիշտ Սիսուսն ասավ, ես Սիսուսս եկա»։ Այդպես, այսինքն, իսկականից ոչ փոք իսկ չգիտի ու մի աղոթքնա որքան լսելի աստումոտ։ Դրա համար էլ ոչ փոք թող թե չթերագնահատի իր հավատքը եւ իր աղոթքը։ Ինչfor գիտենք, աղոթենք, պատարագ մատուցենք, սաղմոս երգենք ինչfor բարերը մեր մտերիմ հարազատ բարերով դիմենք ոստուն եւ խնդրենք իր լույսը մեր երկինքը մեր եր, եր, երկրին մեր երկրի երկինքը լույսով ողողվի որ խավարը փարատվի խավարը ինչա խավարը լույսի բացակայությունն է երբոր սենյակում լույսը վառում ենք անմիջապես խավարը անցնում է նույնպես եւ հիմա հոկեվոր դաշտի մեջ տեսնում ենք որ ես կան Խավարը նորից ուզման է խույշի մեր երկիր ու մեր կանք եւ մենք կարող ենք մեր աղօթներով մեր խավարը փառատենք ամեն մարդու մասնակից լինի իր լומամբը եւ Տերը կողնի մեզ եւ մեր ժողովուրդին մեր երկիրը եւ ես խավարը աստու հույսին կփառատվի Թող Տերը օրհնի բոլորիս եւ պահպանի Հայաստանի Հանրապետությունը Արցախի Հանրապետությունը եւ Հայաստանի բոլոր անդամներին Isusia anunov, amen.